Եռագույն ժապավենով եւ աստղերով 11 զույգուսադիրները ոստիկանությունում արդեն որպես սպա ծառայողներին են։ Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների 11 աշխատակիցներ առաջին սպայական ուսադիրները հուլիսի 25-ին անձամբ ստացան ոստիկանության պետից։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Նրանք աչքի են ընկել բարեխիղճ եւ սրտացավ ծառայությամբ Վալերի Օսիպյանի հրամանով էլ ծառայությունը շարունակելու են արդեն միջին խմբի պաշտոններում։ Ոստիկանության պետը փաստեց հրամայական է օրորի ավելի իրավագիտակից դարձող հասարակության այդ համահունչ քայլել, կատարելագործելով մասնագիտական գիտելիքները, բարձրացնելով կրթական մակարդակը եւ իհարկե ծառայությանը վերաբերվելով ավելի սրտացավ։ Մենք կոչված ենք ծառայելու հասարակությանը եւ պետք է մեր առաքելությունն իրականացնենք հավուր պատշաճի ու բարձր պատրաստակամությամբ, ընդգծեց ոստիկանության պետը։